Ստացիր այս ռեյկի էներգիան, որպեսզի փողը, գումարը հանգիստ եւ սահուն տեղ հասնի։ Եվ դու այն ասես կառուցողական քո զարգացման վրա, քո բարեկեցության վրա, քո աճի վրա։ Խոր ներշնչիր ու արտաշունչ թող լարվածությունը։ Կարող եք նստել կամ ծալապատիկ, կամ ուղակի աթոռին։ Արբերություն չկա, ինչպես ես նստած, եւս մեկ ներշունչ։ Ու արտաշունչ թող լարվածությունը ավելի խորը մակարդակներում եւ երրորդ ներշունչը։ Ու արտաշունչ գնա ներս դեպի զգացողություններ, հետևիր զգացողություններին, հետևիր շնչառությանը, շնչառական շրջապտույտին, քո ներշնչին եւ արտաշունչ։ Կարող ես այս պահին մտածել քո երազանքների եւ նպատակների մասին։ Այն ամենը, ինչը որ ցանկանում ես, որը գա քո կյանք, եւ դրա համար անհրաժեշտ գումարը նույնպես սահուն կգա քո կյանք, պարզապես հետևիր զգացողություն։ Դանդաղ ներշնչիր եւ դանդաղ արտաշունչ, կարող ես բացել աչքերը։